Ես սիսային ու հարավային Կորեաների միջև սահմանային կետում կիրակիորը երկար սպասված մի միջոցառում էր։ Արդեն խորը ծերության հասած տասնյակ մարդիկ պատրաստվում էին հանդիպել հակառակ կողմում բնակվող իրենց հարազատներին, որոնց չեն հանդիպել արդեն մի քանի տասնամյակ։ Ինչպես Կարմիր Խաչի ներկայացուցիչներն են ասում, մասնակիցների մեծ մասը ունեն արյան բարձր ճնշում, տարապում են շաքարային դիաբետով, ունեն այլ հիվանդություններ։ Այդ պատճառով մինչև հանդիպումը մենք անցկացնում ենք բժշկական մանրամասն զննում, ասում են նրանք։ Հարավային Կորեայում ավելի քան 57,000 մարդ էր գրանցվել հյուսիսում ապրող իրենց հարազատներին հանդիպելու համար, սակայն այս մի հանդիպման համար ընտրվել էր միայն 93 մարդ։ Հյուսիսային Կորեայից հանդիպմանը մասնակցում է 88 մարդ։ Հարավկորեացի Լի Սու Նամը, որը այստեղ է եկել եղբորը հանդիպելու համար, ասում է, թե ինքը կորցրել է եղբորը, իր ծնողները կորցրել իրենց երեխային, իր եղբայրը կորցրել է ծնողներին, քույր ու եղբայրներին, բոլոր հարազատներին։ Պարզապես անհնար է պատկերացնել ցավը, ասում է նա։ 94-ամյա իսկ ծերկինը եկել է առաջին անգամ տեսնելու իր որդու դստերը։ Այս մարդիկ ստացել են 3 օրերի ընթացքում իրենց հարազատներին 6 անգամ տեսնելու իրավունք։ Այս հնարավորությունը նրանց համար բացվեց Հյուսիսի և Հարավի միջև ձմեռային օլիմպիական խաղերի օրերին հարաբերություններում ջերմություն արձանագրվելու արդյունքում։ Չնայած չեմ կարող որդուս տեսնել, բայց երջանիկ եմ, որ գոնե տեսնելու եմ նրա աղջկան, ասում է որդուն տեսնելու հույսը կորցրած տատիկը։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։